արձագանք, շնորհակալություն։ Արտուր Հովհաննիսյան, համեցեք։ Շնորհակալ եմ։ Մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի գործընկերներ, ողջունում եմ ձեզ։ Հարցս արտաքին գործերի նախարար պարոն Միրզոյանին ուղղված։ Պարոն նախարար, Եվրամիությունից հնչում են ուրեմն Հայաստանի Հանրապետության խաղաղությանն ուղղված քաղաքականության աջակցող հայտարարություններ, զուգահեռաբար վերջերս Թուրքիայից էլ հնչեցին առնվազն Հայաստանի խաղաղությանն ուղղված քաղաքականությունը ընդգծող, դրականորեն ընդգծող հայտարարություններ, եւ այս հայտարարությունները Հայաստանի ներսում մեզ հայտնի ուրեմն շրջանակների կողմից խորհրդարանում ներկայացված ընդդիմության եւ խորհրդարանից դուրս ուրեմն մի շարք ուժերի կողմից ներկայացվում է որպես Հայաստանի ներքին կյանքին միջամտելու փորձ։ Այս առումով ըստ էության հանրությանը կրկին մանիպուլատիվ տեղեկատվություն է մատուցում եւ ես խնդրում եմ ձեզ նախ մեկնաբանել այս հայտարարությունները եւ նաեւ պարզություն մտցնել, որպեսզի մեր հանրությունը վերջի վերջո չմանիպուլացվի այս հայտարարություններով։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, համեցեք, պարոն Միրզոյան։ Բարև ձեզ։ Այո, ես էլ եմ նկատել, որ այդ հայտարարությունները մեկնաբանվել են այն կերպ, ինչ կերպ որ դուք ներկայացրեցիք, եւ միանշանակ կիսում եմ ձեր գնահատականը, այդ մեկնաբանությունները մանիպուլյացիա են եւ որևէ այլ կերպ դրանք անվանել չի կարելի։ Ցավոք սրտի այդ մանիպուլյացիաները դարձել են մեր քաղաքական, հասարակական կյանքի ամեն առօրյայի մասը եւ ես առնվազն կանխատեսել կարող եմ, որ առաջիկա 5-6 ամիսներին շարունակելու են լինել այդ կյանքի մասը, եթե ոչ ավելի են աճելու։ Հիմա մասնավոր դեպքերի մասին երկու, գիտեք, ճաշակի հարց է։ Իրականում Եվրոպական Միության բարձր ներկայացուցիչը աջակցություն է հայտնել Հայաստանում ժողովրդավարական գործընթացներին, ժողովրդավարական ընտրություններին, ինչը կարծում եմ խնդրահարույց չի որևէ կերպ, միայն ողջունել կարող ենք եւ շնորհակալություն հայտնել։ Եւ Թուրքիայի արտաքին գործերի նախարար, ես սովորաբար չեմ ուզում մեկնաբանեմ որևէ երկրի արտաքին գործերի նախարարների դիրքորոշումները, քննարկել կարող եմ, մեկնաբանելը չգիտեմ ինչքան է տեղին, բայց այդ հայտարարությունը կոնկրետ աջակցություն էր Հարավային Կովկասում եմ խաղաղության գործընթացին, Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ հարաբերությունների կարգավորման գործընթացում վարչապետ Փաշինյանի ունեցած դերակատարությանը եւ նաեւ ստացվում է, որ Թուրքիայի դիրքորոշումն է խաղաղության գործընթացի նկատմամբ, Թուրքիայի կողմից այդ գործընթացի ողջունելն է, եթե կուզեք, նաեւ, չէ՞ որ ամեն ինչ չի շատ ուղիղ բան ասվում, հա, բաներ կա, որ այսպես փաթեթով կամ տողատակերով, եւ նաեւ խրախուսանք ուղղված կամ կոչ ուղղված Հայաստանին էլ, Ադրբեջանին էլ շարունակել այդ նույն ոգով խաղաղության գործընթացը, հանգեցնել հետագա ինստիտուցիոնալացմանը, հա, այդ գործընթացի։ Այստեղ վատ որևէ բան կա, կարծում եմ, որ ոչ եւ երիցս ոչ, ներքին գործերին Հայաստանի միջամտելու փորձ շատ մեծ ցանկության դեպքում էլ դժվար է տեսնել, էլի, բայց ուզում եմ նորից շեշտել, ճաշակի հարց է, ասինքն հաշվի առնելով մեր որոշ քաղաքական ընդդիմադիր շրջանակների կամ խմբակների արտաքին քաղաքական ճաշակը, նրանց ազդեցության թաքնված կամ անթաքույց ազդեցության տակ գտնվող մեդիա ռեսուրսների ըստ այդմ արտաքին քաղաքական ճաշակը կարելի է հասկանալ, էլի, որ երբ որ կարելի է բացատրել գոնե, երբ որ Եվրոպական միություն ասում է ողջունում ենք Հայաստան եւ կաջակցենք Հայաստան ժողովրդավարությանը, ասում են ըհը, ներքին գործերի միջամտության փորձ է, երբ որ Թուրքիան ասում է ողջունում ենք խաղաղությունը եւ դրանում վարչապետ Փաշինյանի դերը, ասում են ըհը, ներքին գործերին միջամտության փորձ է, պարզ է, չէ՞ որ այս ուժերը եւ իրենց տիրապետության տակ գտնվող մեդիա ռեսուրսները ընդհանրապես չեն նկատում այն ճաշակից բխող մյուս կողմից եկող զանազան գնահատականներ եւ ուղերձներ, որոնք այս պարագայում ես կասեի մեծ դժվարությամբ պետքա աչք փակել եւ չհամարել ներքին գործերի միջամտության փորձ։ Չգիտեմ որքան ստացվեց ուղիղ պատասխան, գուցե փոքրինչ խուճուճ ստացվեց, գուցե Լավ ստացվեց, պարոն Միրզոյան, լավ ստացվեց։ Արձագանք։ Շնորհակալ եմ պատասխանի համար, պարոն Միրզոյան, եւ ձեր պատասխանից երկրորդ հարցը բխեցնեմ, մենք խոսում ենք Թուրքիայի հետ դիվանագիտական հարաբերությունների հաստատումից, ինչը չափազանց կարևոր է, թե Հայաստանի Հանրապետության տնտեսական կյանքի համար, թե տարածաշրջանում խաղաղության կայունացման եւ դրա վերջնական ամրացման համար։ Եւ երեկ Ադրբեջանի նախագահը հրապարակային իր խոսքում խոսեց եւ փոխկապակցեց Հայաստան-Ադրբեջան դիվանագիտական հարաբերությունների ուրեմն հաստատումը Հայաստան-Թուրքիա դիվանագիտական հարաբերությունների հաստատման հետ։ Եւ սա էլի կրկին քիչ առաջ մեր ունեցած խոսակցության տրամաբանությամբ էլի տարբեր կերպ է մեկնաբանվում եւ նաեւ տարընկալումների տեղիք է տալիս։ Ես խնդրում եմ նաեւ այս հատվածը եւս մեկնաբանեք։ Շնորհակալ եմ։ Դե գիտեք, մենք ինքներս որպես քաղաքական օրակարգի մաս երկու առանձին կարգավորման գործընթաց ենք շարունակում եւ իրականացնում, եւ երկուսում էլ ունենք ամեն տեղի շոշափելի հաջողությունները, երկուսում էլ ունենք հստակ ձևակերպած հետագա քայլերի մասին պատկերացումները կամ ակնկալիքները կամ վերջնարդյունքների մասին։ Եւ այս ամբողջ ինչ որ ասեցի հրապարակային, այստեղ մի գրամ գաղտնիք չկա։ Եւ մենք ասում ենք, որ սրանք ամեն դեպքում մեկը մյուսով պայմանավորված չեն, բայց նաև եթե լրիվ օբյեկտիվ ուսումնասիրող, որպես քաղաքական օրակարգի մաս, բայց լրիվ օբյեկտիվ ուսումնասիրողի աչքերով նայողը դժվար թե կապը չտեսնի։ Ի վերջո Թուրքիա եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների սերտությունն էլ ոչ մեկի համար գաղտնիք չի։ Ի վերջո այդ երկու երկրներն էլ են իրանք ասում, որ Հայաստանի հետ կարգավորումը զուգահեռ են տեսնում ամեն մեկը իր համար այն մյուս երրորդ երկրի հետ ունեցած ուրեմն բանի չափով, հաջողության չափով, բայց ինչ, այսինքն ինչ որ առումով այս կապը մենք պետքա ճանաչենք, բայց նաև դե իհարկե դա հո եռակողմ կարգավորում չի վերջո, եւ ես օրինակ կարծում եմ, որ եթե մենք Ադրբեջանի հետ այսօր ունեցանք այս պայմանավորվածությունը, մի քայլ էլ առաջ կատարեցինք, մի քայլ էլ ամրապնդեցինք խաղաղությունը կամ ինստիտուցիոնալացրեցինք, կարանք այդ քայլը անենք առանց սպասելու Թուրքիայի հետ, հետո Թուրքիայի հետ մի քայլ առաջ ունեցանք այդպես եւ այդպես էլի զուգահեռ, բայց ոչ նույն օրը կամ բանով էլի։ Այսինքն այո, ինչ որ կապ անշուշտ կա, բայց դրանք բերել դնել նույն տեղ, նույն վայր, նույն ժամ, երևի մի քիչ չափազանցություն կլինի։ Իսկ ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ կարևոր է այնուամենայնիվ նկատել, որ Ադրբեջանի նախագահի եւ ինչպես մեր մյուս գործընկերների դիրքորոշումները, ինչպես եւ մեր դեպքում, այսինքն լրիվ խաղաղության գործընթացի մաս են, համահունչ են եւ տրամաբանական դրսեւորում ու շարունակություն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Միրզոյան։ Նարեկ Բաբայան։ Շնորհակալություն։